ընկրնանք ոդքի դներ, կազմակերպել մեր պետականության բոլոր բաժինները, մշակույթի կողմեն, սպորտի կողմեն, քաղաքական ձևով, իրավանական տեսանկյունից, դիվանագիտական տեսանկյունից, մյուս պետությունների հետ հարաբերությունները կընկնանք կազմակերպել, որպեսզի անոնք, որ ճանաչեցին մեզին, իմանան, որ Արևմտյան Հայաստանը ունի իր համակարգը և ադամակարգը պիտի աշխատի, պիտի ապրի, պիտի զարգանա և պիտի միավորե ամբողջ հայությունը։ Այդ հայությունը, որ այսօր գաբրի Արևմտյան Հայաստանի մեջ, որովհետև դուք կար դիակ հիմա, որ մեծ թիվ հայություն կա այնտեղ, 15 տարի առաջ կսեին, որ մինակ 60,000 էին պոլիսում, հիմա դուրս եկավ, որ մի քանի միլիոն ենք մենք Արևմտյան Հայաստանի մեջ, Մուշ, Վան, Դիկրանագերդ, Գարին, ամենտեղ, Բիտլիս և այլ, մինչև Կիլիկիա, չի աշված, որ մեծ թիվ հայություն ունի միջին Արևելքում, Սուրյո մեջ, Իրաքին մեջ, մինչև Դերզորը այսօր հայություն կա, Աբխազիա հայություն կա, ամբողջ Ռուսաստան հայություն կա, մեծ հայությունը մեծ թիվ ունի այսօր, ասեմ ձեզ իրականությամբ, ես դիքի, գրնա բադայել, որ այսօրվան Հայաստանի Հանրապետության հետ և Արցախին հետ այդպես բզդիկ պետություն ենք, այս մեր ազգը մեծ ազգը է։ Ինչ գրնային էր պետության նախագահ ձեզի համար։ Պետության նախագահ գրնա, չի գրնա հրանգիչը լա, որովհետև ունի հրանգիչներ, բայց գրնա, եթե գուզեք ֆիզիկապես, բայց հոգեպես ուժեղացնել ձեզի։ Պետք է, եթե դուք հոգեպես գիտեք, որ փինդեք, ուժեղ եք, արդեն նրանգիչները կրնան թիմը հավաքեն և ձեզի տանեն, ինչպես որ պետք է։ Ես մարդուն օրենքները գիտեմ, հոգեպան օրենքները, հիմա դիայրագեք կամ դիայրագ չեք, այս մեր Հայաստանի և Արցախի հատուկ ուժերի հիմնադիրների մեկը ես եմ։ Մարդերած մի ժամանակ և շարունակեցի ունիք հիմա, որ Սուրյո վիճակը գիտեք, մենք ունինք Սուրյո մեջ զինվորական ռազմական ակադեմիան, որտեղ ցեզի պես երիտասարդությունը ամենուր նպարակն է։ Այդ է Արևմտյան Հայաստանը այսօր։ Եվ դուք կներկայացնեք այդ ժողովուրդը։ Այո, մենք անցել ենք ցեղասպանությունը, կոտորեցին մեզի, կուզեին մինչև 15 տարի առաջ, կուզեին թաղեն մեզի, չի կրծան, չեն կրնարան։ Եվ Արևմտյան Հայաստանի ավակական թիմը ամեն դեղ գրճանշկան, աշխարի վրա ձեր նկարները կան այսօր, ձեր անունները կան այսօր, ամեն դեղ գիտեն, աշխարը գիտեն, որ գա ձեզի պես ազգային ավակականը, և գա Արևմտյան Հայաստանի ասենք թե այդպես օսանքը, որ պիտի մեր ամբողջ հայության վիճակը փոխի։ Որաբար ես ըմբարդ եմ քաղաքականության, որ ձեզի պես երիտասարդություն միացել են Արևմտյան Հայաստանի թրոշակի դար, և այդ ըմբարդությունը մենք պիտի տանենք այս տարի բոլորս միասին, ինչև Արցախ, որտեղ սկսավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, Շուշին սկսավ, մենք հայտարարեցինք մեր գոյությունը Շուշիում, ձեր միջոցով պիտի վերադառնանք, Աշուշ դաբերը գտրված չեն Արցախին, այս այդպես կոլեկտիվ ձևով մեր թրոշակիտակ պիտի վերադառնանք Արցախ այս դարը, և պիտի միանանք ամբողջ հայությանը։ Շատ հետաքրքիր ժամանակ էր, ես սպասել եմ ձեզի, բոլորս միասին հրավար շնորհակալություն, մեկը միասին, ուժեղ միասին, և մենք ախտենք, իրականության մենք արդեն ախտեցինք, որ մենք ստեղծեցինք մեր Արևմտյան Հայաստանի ազգային ավակականը, մենք ստեղծելով մենք արդեն ախտեցինք։ So that is my